Bolo nespasno, nemáme tady Moltavy. Vlacha Legiana, ale tam je Moltavy. Příště ten Slána vedeme Vazalansnu. Vezde, Kácikov, Vlacha Legiana. Na Vertále nebo Šáci je dnes. Příště tam stále nebo Sidem, Pecim Hamot, na Vertále, Kávery. Dále je Bolo. Moltavy s Sidem, tady jsem tam na testu Rušem Gadis. Kalva Medi, Manka, Pecim Hamot, Sidem, tam na Maskasne, tam na Kisek. Ես տարի գնալ եմ Կապա, ընտանիքս եմ դեր, ինձ մարդորդորեն գիտեմ, գնում եմ իրանց հետ անցկացնեմ Մոլդավիս Կապան։ Ամենակարևորը հանդես եմ գալի Գանձասար Արմունքում, արդեն 10 տարի է Արմունքում խաղալն եմ, ուզեմ շարունակվի միշտ Գանձասար Արմունքը հաջողություն ունենալ։ Ակումբի բոլոր անդամներին, ղեկավարներին շնորհավորում եմ ծնունդս և ամանդը։ Բոլոր երկրպագուներին, ով աջակ սերեն մեզ, ով որ մեր հետ մեր կողքը կանգնացնեն։ Շնորհավորում եմ բոլորին Մոլդավին,